Բարև ձեզ։ Ես Մարիանան եմ Հարությունյան, էրգոթերապիստ։ Այսօր մենք ձեզ հետ կխոսենք էրգոթերապիայի մասին։ Ես վստահ եմ, որ դուք ինչ որ տեղեկություններ ունեք այս մասնագիտության մասին։ Ես նաև ստացել եմ ձեր հարցադրումները, որոնք որ դուք կուզենայիք քննարկել իրեք, բայց այսօր ես ուղղակի ուզում եմ ձեզ ծանոթացնեմ այն առանձնահատկությունների, որը բնորոշ է իմ մասնագիտությանը, եւ կուզենամ իհարկե այդ ծանոթության ընթացքում ես անդրադառնալու եմ ձեր հարցերի պատասխաններին մասնակի, բայց մեր հաջորդ հանդիպումը ես կուզենամ, որ ավելի շատ գործնական լինի, որ մենք միասին կարողանանք քննարկենք հենց այն դեպքերը, որոնք որ ձեզ անհանգստացնում են ձեր աշխատանքի ընթացքում, լինի դա կապված երեխայի հետ, դպրոցում աշխատող անձնակազմի հետ, թե ծնողի հետ։ Եկեք սկսենք, մենք բոլորս գիտենք, որ համաձայն կրթական ոլորտը կարգավորող թե ազգային եւ թե միջազգային բոլոր իրավական ակտերի եւ չափորոշիչների ներառական կրթությունը պետք է անպայման լինի մատչելի, որակյալ, ու բնական է անվճար եւ կազմակերպվի հաշվի առնելով մարդու իրավունքները եւ հավասար հիմունքները։ Այս առումով էրգոթերապիա մասնագիտությունը դուք կհանդիպեք նաև օկուպացիոն թերապիա տերմինը, հա, այսինքն անգլերեն occupational therapy, դա նույնն է, երբ որ դուք լսում եք occupational therapy, դա նույնն է, ինչ էրգոթերապիան է։ Տարիներ առաջ, երբ որ մասնագիտությունը մուտք գործեց Հայաստան, սոցիալ նախարարությունն էր հիմնադիրներից մեկը, հա, մասնագիտությունը Հայաստան բերողներից մեկը, եւ բավականին լայն քննարկումներ ծավալվեցին, թե ինչպես պետք է կոչվի մասնագիտությունը, էրգոթերապիա, թե օկուպացիոն թերապիա, բայց զուտ խուսափելու համար այդ օկուպացիա բառից, որը որ շատ մարդկանց մոտ թողում է այդ բացասական ազդեցությունը, հա ինչ որ զավթել, գրավելու վերաբերյալ, ընդունվեց էրգոթերապիա բառը, էրգո հենց ինքը նշանակում է զբաղվածություն։ Էրգոթերապիան այսպիսով կամ օկուպացիոն թերապիան դա մասնագիտություն է մարդկանց առողջության եւ բարեկեցության համար իրականացվող առօրյա, կենցաղային եւ այլ նշանակալից եւ կարեւոր գործողությունների կատարումը կազմակերպելու եւ նրանց օգնելու արվեստ եւ գիտություն է։ Այս առումով էրգոթերապիան սահմաններ չի ճանաչում, չկա որևէ մի այցելու, իսկ մենք սովորաբար մեր այն անձանցում հետ, որ աշխատում ենք, այցելու ենք անվանում, քանի որ համարվում է, որ մենք նրանց ծառայություն ենք մատուցում, չկա որ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Չկա Բարև ձեզ։ այցելու, ով ունի էրգոթերապիստի աջակցության կարիք, դա նշանակում է, որ ունի առօրյա գործողությունները իրականացնելու դժվարություններ եւ նա չի կարող դառնալ էրգոթերապիստի այցելուն, ելի եմ ասում, անկախ տարիքից, անկախ խնդրից, անկախ բժշկական ախտորոշումից։ Էրգոթերապիայի նպատակն է անձի ունակությունների եւ կարողությունների մաքսիմալ վերականգնումը, ինքնուրույն կենսագործունեություն ծավալելու, ինքնախնամքի, արդյունավետ գործունեության եւ հանգստի բնագավառներում, սա 3 հիմնական ոլորտներն են, որտեղ որ մենք որպես մարդ ինչ որ գործողություն ենք ծավալում, հա, դա կենսագործունեությունն է մեր, որը որ բաժանվում է ինքնասպասարկման, ինքնախնամքի, արդյունավետ գործունեության, որի մեջ մտնում է ուսումը եւ աշխատանքը, եւ ժամանցի, որի ժամանակ մենք ուղակի լցնում ենք մեր ժամանակը մեզ հաճելի գործողություններով։ Եվ եթե անձը այս 3 օղակներից մեկում ունենում է կատարողականության հետ կապված դժվարություններ, ապա անպայմանորեն այն ունենում է նաև էրգոթերապիստի կարիք, քանի որ էրգոթերապիստը որպես մասնագետ խթանում է անձի մասնակցությունը իր իսկ կողմից առաջնային եւ նախընտրած գործողության մեջ։ Որպես ներառական հաստատություններում իրականացվող աշխատանքների բացառիկ նոր մոտեցում, էրգոթերապևտիկ միջամտությունը պահանջում է հատուկ մասնագետների սերտ համագործակցություն։
Այսինքն բազմամասնագիտական թիմի, հա կամ աջակցող թիմի այդ եզրույթները դեռ པարզ չեն եւ չգիտեմ ոնց են մարդիկ տարբերում իրարից, անկեղծ ասած, պահանջում են, որպիսի այս մասնագետները աշխատեն միասին եւ այստեղ իհարկե գրկում է նաեւ երեխան եւ ծնողը եւ ստեղծել առավել կարևոր է ստեղծել նպաստավոր եւ սոցիալական միջավայրում հարմարվելու տարբեր ուղիներ։ Ներառական կրթություն իրականացնող դպրոցներում կապու երեխաներին որպես այդպիսի էրգոթերապևտիկ ծառայությունները ներկայումս չեն մատուցվում, անգամ տմակներում մենք գրեթե չունենք էրգոթերապիստներ, բայց այնուամենայնիվ այս աշխատանքը պետք է պլանավորվի եւ հիմնվի այս 3 ներկայացվող սկզբունքների վրա։ Դա այցելուակենտրոն մոտեցման կիրառումն է եւ զբաղվածության սահմանումը որպես անձի տարիքային առաջատար գործունեության կարևորագույն նախապայման։ Այսինքն ինչ ենք ասում մենք այցելուակենտրոնի նկատի ունենալով, ինչ ի նկատի ունենք դա ասելով, այցելուակենտրոն նշանակում է, որ մեզ համար որպես մասնագետ առաջնային է այցելուի կողմից նշանակալից համարվող այն գործողությունը, որի բարելավման, որի զարգացման, որի ուսուցման ուղղությամբ տարվելու է աշխատանքը։ Այսինքն, եթե մենք աշխատելու ենք երեխայի բարելավելու համար երեխայի գրելու գործողությունը, ապա դա պետք է կարևոր լինի երեխայի համար։ Ասեմ, որ էրգոթերապիայում առաջնային այցելու է համարվում մինչև 7 տարեկան Երբ աշխատում ենք մինչև 7 տարեկան երեխայի հետ, առաջնային այցելու է համարվում ծնողը։ Այսինքն մենք ամբողջովին հիմք ենք ծնողի ցանկությունը, ծնողի ներկայացված գանգատները 7 տարեկանից հետո, եթե երեխան չունի ճանաչողական ոլորտի խանգարում, եթե երեխան չունի մտավոր որևէ շեղումներ, որոնք թույլ չեն տա նրան հստակ ձևակերպել իր խնդիրը, ապա առաջնային խնդիր է համարվում, առաջնային այցելու է համարվում արդեն երեխան։ Մեզ մոտ մեր մասնագիտության մեջ մենք ունենք 3 կարևորագույն օղակ, որոնց շրջանակներում մենք իրականացնում ենք մեր գործողությունները, մեր գործունեությունը մասնագիտական առհասարակ։ Դա անձ միջավայր զբաղվածությունն է։ Այսինքն մենք եթե խնդիրը երեխան ունի, ապա անպայմանորեն այն արտահայտվում է միջավայրի եւ զբաղվածության մեջ։ Եվ հստակ պետք է գնահատման միջոցով պարզել, թե խնդիրը որ օղակում է անձի, միջավայրի, թե կատարվող զբաղվածության։ Այս համատեքստում իրականացվող միջամտությունը սովորողի կրթական գործունեության բարելավման եւ կրթական գործընթացում ներգրավվածության ապահովման կարևորագույն նախապայման է։ Սա շատ կարևոր է, որ մենք բոլորս հիշենք, այսինքն այս 3 օղակներն են, որտեղ որ էրգոթերապիստը որպես մասնագիտություն ունի անել, որպես մասնագետ ունի անելիք եւ շատ ժամանակ այդ անելիքները զուտ կայանում են այս 3 ոլորտներում։ Հնարավոր չէ ատարանջատել որևէ մի ոլորտը։ Եվ իհարկե մասնագիտության մեջ շատ կարևոր է բազմամասնագիտական թիմային աշխատանքը, համագործակցային մոտեցումը, որը որ ծառայում է իհարկե իբահորություն երեխայի, դուք ինքներդ արդեն որպես մասնագետներ աշխատում եք եւ գիտեք, թե առողջ բազմամասնագիտական թիմի աշխատանքը ինչպիսի գործողություն է, ինչպիսի գործունեություն է ինչպիսի արդյունավետ գործունեության հնարավորություններ է ստեղծում։ Այսօր բազմապրոֆիլ ծառայությունները ներառական կրթություն ունեցող դպրոցներում հիմնականում ես չեմ թվարկի, իրականացնում են հետևյալ խմբի մասնագետների կողմից եւ մենք տեսնում ենք, որ առաջատարը դա հատուկ մանկավարժներն ու լոգոպեդներն են, սակայն ակնհայտ է, որ մենք ունենք նաեւ այնպիսի օղակներ, որոնք որ շատ թույլ են, որպես ծառայություններ մատուցող կառուցմատուցող գործոններ եւ իհարկե ակնհայտ է, որ կան բացեր, որոնք որ դեռ անհրաժեշտ է լրացնել։
Ներառական կրթության կազմակերպման ընթացքում արկա խնդիրները դուք բոլորդ գիտեք, որովհետև դուք դրա մեջ եք եւ գիտեք ինչպիսի խնդիրներով երեխաներն են ավելի շատ եւ որ պայմաններն են, որ առավել կարևոր են այս երեխաների հետ կրթական գործընթացը կազմակերպելու համար եւ այնուամենայնիվ մենք տեսնում ենք, որ շատ դեպքերում մասնագետները որպես կարևորագույն, խնդիր առանձնացնում են հենաշարժողական խնդիրներով անձանց ուսուցման կազմակերպման դժվարությունները, անբարենպաստ ֆիզիկական պայմանները, որոնք որ գրեթե բոլոր դեպքերում առաջատար խնդիրներ են։ Եվ այստեղ էրգոթերապիստը որպես մասնագետ բավականաչափ անելիքներ ունի։ Եթե մենք անդրադառնանք էրգոթերապիստի աշխատանքին, ես կխնդրեմ, որ դուք շատ ուշադիր նայեք այս սլայդին, մենք իհարկե ունենք խնդիրներ գրավոր գործընթացի կատարման ընթացքում, որոնք ի հայտ են գալիս, եւ դուք իհարկե ձեր աշխատանքի ընթացքում շատ հանդիպել եք, երբ որ երեխա ունենում է ուշադրության կենտրոնացման խնդիրներ, եթե երեխան դժվարանում է արտագրել, թելադրություն գրել, երբ որ երեխան դժվարություններ է ունենում գրենական պիտոյքների օգտագործման մեջ կապված մկանային լարվածության կամ թույլ մկանային համակարգի հետ։ Այստեղ սա առանձին մի գործընթաց է եւ հետո մենք խոսում ենք արդեն ֆունկցիոնալ շարժունության մասին, երբ որ երեխան պետք է կարողանա տեղափոխվել իր կրթական միջավայրում, քանի որ դպրոցը այս առումով դա նաև սոցիալիզացիայի միջավայր է, երեխան այստեղ չի գտնվում զուտ միայն ակադեմիական գիտելիքներ ստանալու համար, իհարկե մենք մեր պրակտիկայում հանդիպում ենք շատ դեպքեր, երբ որ այն դասարանները, որտեղ որ սովորում են անվասայլակով երեխաները, տեղաշարժվում են, այսինքն տեղակայվում են առաջին հարկում, որպեսզի դա հասանելի եւ մատչելի լինի անվասայլակով երեխայի համար, բայց սա էլ ազնիվ չէ, սա էլ արդար չէ, քանի որ անգամ այդ պարագայում ստեղծելով այդ պայմանը մենք էլի սահմանափակում ենք երեխայի տեղաշարժը ամբողջ դպրոցում եւ երեխան կարծես թե մնում է դպրոցական պայմաններում, բայց բավականին առանձնացված, այսպես limited access, սահմանափակ հնարավորություն ունենալով ծանոթանալ հենց իր դպրոցի հետ։ Հաջորդը դա հաղորդակցումն է եւ մասնակցությունն է արտադասարանային գործունեություններում եւ որը ենթադրում է դա համադասարանցիների, ուսուցիչների, այլ ուսուցիչների, ուսուցչի օգնականների հետ շփումը, օգնության անհրաժեշտության դեպքում ճիշտ մարդուն դիմելու կարողությունը, ցանկությունները արտահայտելու հնարավորությունը, խաղերում ներգրավելու մասնակցությունը, դպրոցից դուրս կազմակերպող միջոցառումները եւ այլն եւ այլն եւ դպրոցում իրականացվող ինքնախնամքը, երբ որ երեխան զգեստափոխվում է, երբ որ երեխան օգտվում է սանհանգույցից, երբ որ երեխան մասնակցում է ֆիզիկական կուլտուրայի դասընթացներին, եթե իհարկե երեխան մասնակցում է, եւ ինքնախնամքը, երբ որ սնունդ է ուտում, լվանում է ձեռքերը, ինչպես է կարողանում կիրառել իր գրենական պիտույքները եւ այլն եւ այլն։ Ինչպես տեսնում եք, այս խնդիրները շատ են եւ վստահ եմ, որ յուրաքանչյուրդ այս ամեն ինչին կարող եք մի քանի խնդիրել առանձնացնել, բայց դեռ եկեք սահմանափակվենք սրանով եւ փորձենք հասկանալ, որ ներառական կրթություն իրականացնող դպրոցներում սովորող կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող աշակերտների մեծամասնությունը ինքնուրույն մասնակցությունը, մեծամասնության ինքնուրույն մասնակցությունը կրթական գործընթացներում սահմանափակ է։ Եվ դա մենք բոլորս գիտենք։ Եվ այս առումով առաջարկվում է այդ էրգոթերապևտիկ միջամտությունը համապատասխան ծրագրի, համապատասխան մոդելի շրջանակներում, որը որ հնարավորություն կտա այս երեխաներին ստանալ այդ մշտական աջակցությունը կապված այն խնդիրների հետ, որոնց մասին մենք խոսացինք եւ որոնց մասին դուք էլ եք խոսել ձեր հարցադրումներում եւ ակնհայտ էր, որ որպես մասնագետ դա ձեր համար եւս խնդիր է։ Ինչպես է առհասարակ աշխատում էրգոթերապիստը, ինչպիսի փուլեր
ունի էրգոթերապիստի աշխատանքային գործունեությունը, ինչպես է նա որպես մասնագետ կարողանում դուք լսում եք ինձ Այո Հա, որտեվ ինձ մոտ ցույց տվեց, որ իմ ինտերնետի հետ կապված խնդիր կա, հա, դրա համար ուզեցա ճշտեի։ Այո, ձեր ձայնը կտրտվում է։ Հա, ճիշտ է, ձեր ձայնը կտրտվում է, ճիշտն ասած, բառերը լավ չեն հասկացվում։ Հիմա էլ է կտրտվում։ Ոչ, լսում է, բայց ընդհանուր լսվում է։ Ոչ, չի կտրտվում։ Նորմալ է, նորմալ։ Լավ։ Որ կտրտվի, խնդրում եմ դուք ինձ ասեք, որ ես չնայած չգիտեմ ինչ եմ անելու, բայց այնուամենայնիվ գոնե իմանամ, լավ։ Եթե չլսենք, կանձագանքենք։ Լավ, շատ լավ։ Կներեք, էլի այսպիսի մի հարց, մեր աղջիկներից մեկ ուզում է միանալ չի ստացում, ինչ որ թույլ չի տալիս, ոնց անենք։ Խնդիրը նրանում է, որ 100 մասնակիցից ավելի չի թույլատրում։ Հա, հասկացանք, այսինքն ուրիշ տարբերակ չկա, հա։ Չէ, ինքը արդեն կարող է ձայնագրությունը լսել Ինչպես կներեք։ Վերջին հղումի որ սեղմ եք։ Չէ, ինքը թույլ չի տալիս ծրագիրը, որ 100 այլևս թույլ չի տալիս։ Լավ, եկեք շարունակենք, լավ։ Որպեսզի հասկանանք, թե ինչպես է առհասարակ, հա, դուք որպես մասնագետ, որպես աջակցող թիմի անդամ, պատկերացում պետք է ունենաք, թե ինչպիսի գործունեություն է ծավալում էրգոթերապիստը եւ առհասարակ ոնց է նա աշխատում։ Իհարկե, չեմ կարծում, որ տարբերությունները շատ մեծ են, յուրաքանչյուր մասնագետ էլ իր աշխատանքի ընթացքում փուլային իրականացնում է այս գործառույթները, բայց մեր մասնագիտության մեջ առանձնահատկությունն այն է, որ այս փուլային մոտեցումը ամբողջ աշխատանքի ընթացքում պահպանվում է եւ փոխկապակցված է։ Նախ եւ առաջ պետք է հստակեցնել, թե ինչպես է պետսսել միջամտությունը, ում կողմից է սահմանվում այդ միջամտության անհրաժեշտությունը, որտեղ է իրականացվում միջամտությունը, ինչպես է մատուցվում այդ ծառայությունը եւ հստակ պետք է պարզվի միջամտության նպատակը։ Այս ամեն ինչը հասկանալու համար էրգոթերապիստը իրականացնում է գնահատում։ Սա ամենակարևոր պահն է մասնագետի գործունեության, գործողությունները կատարելուց, երբ որ պետք է իրականացվի գնահատումը։ Գնահատումը մենք տարբեր ձևաչափներով ենք օգտագործում, տարբեր գործիքակազմով, շատ լայն կիրառվում է նաև ՖՄԴ-ն ներկայումս, բայց ասեմ, որ այն առանձնահատուկ է նրանով, որ երբեք միջամտության որևէ մի փուլում էրգոթերապիստը չի դադարում գնահատել։ Այսինքն գնահատումը որպես այդպիսին կարմիր թելով ընթանում է ամբողջ աշխատանքի ընթացքում։ Եվ երբ որ մենք անդրադառնում ենք միջամտության գործընթացին, կարևոր է, որ հասկանանք, թե ինչպիսին է այն որպես միջամտություն։ Դա կարող է լինել սահմանափակվել ուսումնասիրությամբ, երբ որ մասնագետը ծանոթանում է երեխայի անձնական գործին, փաստաթղթային վարույթին, քննարկում է անձնակազմի հետ, ընտանիքի անդամների հետ, այն անձանց հետ, ովքեր տեղեկություններ ունեն։ Ես հիմա կասեմ երեխա, որովհետև մենք իրար հետ կարծես է գործ ունենք երեխաների հետ, բայց որպես հավելյալ ինֆորմացիա ես խնդրում եմ դուք հիշեք, որ մենք չենք աշխատում միայն երեխաների հետ, մենք աշխատում ենք տարեցների հետ, մենք աշխատում ենք նյարդաբանական խնդիրներ ունեցող անձանց հետ, ինսուլտիկների հետ, տրավմաներ ստացած տարբեր ֆիզիկական, այսինքն հոգեբուժական ոլորտում ենք շատ լայն գործունեություն ծավալում, ուղղակի ես հիմա իմ խոսքի մեջ կանդրադառնամ եւ խոսամ միայն երեխաներից, բայց դուք միշտ sense կարծես թե background ձեր համար պահեք, որ էրգոթերապիստը այն մասնագետը չի, որ աշխատում է միայն երեխաների հետ։ Իրականացում է առաջնային գնահատում, որը որ շատ ժամանակ հարցազրույցի տեսք է ունենում,
Մասնագետը նաև դիտարկում է անհրաժեշտության դեպքերում լրացնում է թեստեր եւ այնուհետեւ այդ ամբողջ տվյալները հավաքելուց հետո կարողանում է իրականացնել անձի գործողության վերլուծությունը։ Ինչ է նշանակում գործողության վերլուծությունը։ Օրինակ, եթե մենք տեսնում ենք, որ երեխան ունի զուգարանից օգտվելու խնդիրներ, կամ հագնվելու հանվելու այդ խնդիրներ, կամ դիրքը պահպանելու այդ խնդիրներ, դա իհարկե բավականին խորը գնահատվում է, դիտարկվում է մասնագետի կողմից եւ այդ եթե պետք է լինում տեսաձայնագրվում է եւ այնուհետեւ այդ բոլոր գործողությունները քայլ առ քայլ վեր են լուծվում ամբողջ գործողությունը, որը որ երեխան իրականացնում է, բաժանվում է տարբեր մասերի եւ քայլ առ քայլ վեր է լուծում այդ գործողությունը, որպեսզի մասնագետը կարողանա հասկանա, թե կոնկրետ որ պահին որ գործողությունը ամենափոքրիկ գործողությունը կատարելու համար կատարելիս երեխան զգում է դժվարություն։ Միգուցե ձեզ համար մի փոքր դժվարություն է հիմա ներկայացնում պատկերացնել, թե ինչ է նշանակում գործողությունը, բաժանել փոքր քայլերի, բայց պատկերացրեք, որ դուք թե եք պատրաստում կամ սուրճ եք պատրաստում եւ փորձեք քայլ առ քայլ անել այդ գործողությունը, հա, այսինքն դուք վերցնում եք սրճեփը, ավելացնում եք, վերցնում եք, բացում եք ծորակը, բաժակը սրճի վերցնում եք, լցնում եք ջրով, ջուրը դատարկում եք սրճեփի մեջ, բաժակը դնում եք տեղը, վերցնում եք գդալը, գդալով վերցնում եք սուրճը, ավելացնում եք դա ջրի մեջ, գդալը դնում եք տեղը, այսինքն նման մանրակրկիտ վերլուծության մասին է խոսքը։ Սովորաբար մենք ինքներս, երբ որ առավոտյան զարթնում ենք, ավտոմատացված տարբեր գործողություններ ենք կատարում, որը որ մենք չենք վերլուծում։ Դա մեր առօրյա գործողություններն են եւ Ձայն ընդհատվեց Տիկին Հարությունյան։ Լսվում եք հիմա։ Այո, չենք լսում։ Հիմա լսում եք։ Լսում եք հիմա ինձ։ Ձայնը գնաց։ Հիմա այո։ Լսում եմ, դուք ինձ լսում եք։ Այո, լսում։ Կհուշեք որտեղից ընդհատվեց իմ ձայնը։ Այո։ Հիմա լսվում է։ Բայց կտրտում է ձեր ձայնը։ Ես ախր ոչինչ չեմ կարող անել, որտեղ կարծես թե սա կապերից է։ Ինձ կհուշեք որտեղ ընդհատվեց։ Շատ վատ է լսվում ձեր Սուրճ եփելու մանրամասն գործընթաց։ Վերցրել էինք գտալ արդեն։ Քայլերով ենք մոտենում գործընթացին։ Դա լսեցիք։ Այո։ Հիմա լսվում է նորմալ։ Այո։ Շատ լավ։ Ուրեմն այդ գործողությունների մանրամասը ես ձեզ ներկայացնում եմ, որ դուք պատկերացնեք, թե ինչի նկատի ունենք գործողության վերլուծություն ասելիս։ Երբ որ իրականացվում է արդեն այդ վերլուծությունը, նոր մասնագետը կարողանում է ընտրել այն միջամտության ուղիները, որոնք որ անհրաժեշտ են տվյալ դեպքի համար։ Եվ այդ ամեն ինչը արվում է կարիքի, զբաղվածության հիմնախնդրի խորը ուսումնասիրման, վերհանման հիման վրա, որը որ մեզ թույլ է տալի գնահատումը եւ հետո գնահատմանը հաջորդող վերլուծությունը։ Երբ որ արդեն իրավիճակը պարզ է եւ թույլ կողմերը այցելուի բացահայտված են, իհարկե անպայմանորեն որպես մասնագետ անհրաժեշտ է, որ մենք իմանանք նաեւ երեխայի ուժեղ կողմերը, որովհետեւ ամբողջ միջամտությունը կառուցելիս մենք հիմնվելու ենք երեխայի ուժեղ կողմերի վրա։ Մենք օգտագործելու ենք երեխայի ինձ մոտ մենք օգտագործելու ենք երեխայի ռեսուրսը, երեխայի ուժեղ կողմը, որպեսզի կարողանանք երեխային սովորեցնել անել այն, ինչը որ երեխան չի կարողանում կամ հարմարեցնել հնարավորինս։ Այսպիսով իրականացում է հաջորդ քայլը, դա միջամտության պլանի կազմումն է, դա միջամտության նպատակի սահմանումն է անպայման մասնագետի կողմից իրականացնում, խնդիրներն են հստակեցվում, կարճաժամկետ, երկարաժամկետ նպատակներն են դրվում եւ իհարկե այդ ուղիների եւ մոտեցման որոշումն է լինում, թե ինչպիսի մոտեցում է
այս երեխային ցուցաբերվելու։ Խմբային քննարկման ժամանակ մենք քննարկում ենք ուժեղ կողմերը եւ ռեսուրսները, իրականացում է դրա հստակեցումը եւ գնում է արդեն աջակցության ուղիների որոնում եւ որոշում, որտեղ որ իհարկե ներառվում է յուրաքանչյուր մասնագետի կարծիքը եւ ամենավերջում, երբ որ արդեն իրականացվում է միջամտությունը, տեղի է ունենում եւս վերջնական գնահատում, դա կարող է արվել դիտարկման, հարցազրույցի միջոցով եւ կամ աշխատանքը վերջանում է, կամ նոր նպատակներն է սահմանվում, կամ էլ երկարացվում են արդեն իսկ դրված նպատակները։ Ներառական կրթության սահմաններում, ներառական կրթության համատեքստում էրգոթերապևտիկ միջամտության օրինակերի ծրագիրը իրենով ենթադրում է օրինակ, երբ որ մենք խոսենք դասարանի մասին, այստեղ ընդհանրապես մի քանի օրինակներ են բերել, որ դուք ավելի լավ պատկերացնեք, թե որտեղ է այն աջակցությունը, որը որ կարող է ցույց տալ էրգոթերապիստը որպես մասնագետ, դա օրինակ երեխայի մարմնի կեցվածքի պահելու եւ դիրքավորման հաղթահարման գործն է։ Դա հասակակիցների հետ շփման, խաղային գործունեության դժվարությունների հաղթահարման գործնական մոտեցումների մեջ է։ Դա կրթական գործընթացի մասնակցության դժվարությունների հաղթահարումն է։ Դա վարքային խնդիրների հաղթահարման ուղղված միջամտությունն է դասարանում։ Դա անձնական հիգիենայի եւ պարագաների դասավորելու գործողությունները կազմակերպելու եւ իրականացնելու դժվարությունների հաղթահարումն է։ Գրավոր գործընթացի իրականացման գրավոր գործընթացի դժվարությունների հաղթահարման գործընթացն է։ Դա հարմարանքների եւ միջավայրային պայմանների հարմարեցման նախագծումն է։ Դա զգայական ինտեգրումն է, որը որ այսօր գիտենք, որ շատ լուրջ խնդիր է եւ շատ դեպքերում երեխան ունի խնդիրներ, բայց դժվար է տարանջատել եւ հասկանալ, որ դա զուտ զգայական ոլորտի խնդիր է եւ շատ դժվար է մասնագետների համար հասկանալ, թե ինչպիսի միջամտություններ է ճիշտ իրականացնել, եթե երեխայի մոտ առկա է զգայական ինտեգրման խնդիր։ Այսպիսով ես հիմա փորձում եմ մի փոքր ներկայացնել միջամտության մոդելավորումը եւ որ դուք ավելի պարզ հասկանաք, թե երեխան ինչպես կարող է ներգրավվել, լիարժեք ներգրավվել գործողություններում, սոցիալական կյանքում, դպրոցական համայնքում եւ այլն։ Առաջին քայլը դա առաջնային գնահատման արդյունքների ամփոփումն է, երբ որ սահմանված անհատական ուսումնական պլանով նախատեսվում են նպատակներ, հստակեցվում են նպատակները, իրականացվում է մասնագիտական միջամտության պլանի քննարկումը, ձևավորումը եւ այնուհետեւ միանգամից անցնում ենք երկրորդ քայլի, դա միջամտության ուղղվածության հստակեցումն է եւ այն էրգոթերապիայի պարագայում 3 օղակ է ներառում, դա սովորողն է, մասնագետն է, գործողությունն է եւ միջավայրն է, որպես այդպիսին մասնագետը, որը որ աշխատում է իհարկե միջավայրի բաղկացուցիչ մասն է, բայց ես անպայմանորեն ուզում եմ այստեղ առանձնացնեմ։ Քայլ երրորդը դա միջամտության իրականացման սահմանումն է, երբ որ խորհրդատվություն է տրվում, որոշվում է աջակցության չափը, միացյալ օգնությունը, անմիջական եւ միջնորդված աջակցությունը եւ միջամտության իրականացման նախապայմաններն են հստակեցվում խմբային կամ անհատական պարապմունքների ժամանակ։ Հիմնական բաղադրիչները, որը որ անպայմանորեն էրգոթերապիստը իր մեջ առանձնացնում է, դա 5-ն է. ով, ինչ, ինչպես, առաջընթացի գնահատում, հստակ սահմանված ժամանակահատված եւ գնահատող, վերջնական գնահատող։ Գնահատողը խնդրում եմ չդասեք, որպես ակադեմիական գիտելիքների գնահատում, ոչ ուստը գնում է երեխայի զբաղվածության խնդիրների գնահատման մասին տվյալ պարագայում։ Կարևորագույն տեղ է զբաղեցնում էրգոթերապիստի մասնագիտական գործունեության մեջ միջավայրային պայմանների մոդիֆիկացիան եւ հարմարեցումը։ Սա նշանակում է, որ այստեղ հասանելի միջավայրի ապահովումը իրականացվում է տարաբնույթ
սահմանափակում ունեցող երեխաների համար, դա թեքահարտակներն են, աստիճանների մոտ բազրիկներն են եւ անհրաժեշտ բռնակների արկայությունն է, զուգարանների սպորտդահլիճի հարմարեցված լինելն է, գրենական պիտույքների, սարքավորումների հարմարեցված լինելն է, ինչպես նաև ավելի մեծ դա մեխանիզացված դռների, վերելակների արկայությունը դպրոցներում, դասասենյակների եւ նրանց մոտ արկա գույքի հասանելիության եւ մատչելիության ապահովումն է, ինչը իր հերթին ենթադրում է աշակերտներին անհրաժեշտ պարագաների հասանելիությունը, այսինքն նրանք պետք է լինեն տեղադրված այն դիրքերում, այն հասանելի բարձրության վրա, որպեսզի երեխաները հատկապես տեղաշարժման դժվարություն ունեցող երեխաները կարողանան դրանցից օգտվել։ Մեր դպրոցներում իհարկե սա խնդիր է ոչ միայն անվասայլակով եւ տեղաշարժման դժվարություններ ունեցող երեխաների համար, այլ առհասարակ բոլոր աշակերտների համար, որտեղ շատ ժամանակ մենք տեսնում ենք, թե ինչպես են կահավորված լաբորատորիաները կամ ինչպես են կահավորված դասասենյակները եւ այն առօրյա կիրառվող գործողություններ պահանջվող իրերն ու պարագաները բավականին անմատչելի տեղեր գտնվում, որը որ իհարկե էրգոնոմիկ տեսակետից ճիշտ չէ։ Կարևոր է նաև առանձնահատուկ ուշադրություն դարձնել աշակերտների նստած դիրքին, հատկացնելով համապատասխան պարագաներ հարմար տեղավորվելու եւ նստելու համար եւ ինչը կարեւոր է ապահովել երեխայի դիրքի փոփոխությունը դասընթացի ընթացքում նամանավանդ եթե երեխան ունի մկանային լարվածություն եւ գտնվում է անվասայլակի մեջ դա էլ կարեւոր է նրանով որ երեխան միշտ պետք է գտնվի այնպիսի դիրքում որ կարողանա ձեռքերը բերի միջին գիծ եւ հայացքը կարողանա միջինացված ուղղի այն տեղը որտեղ որ անհրաժեշտ է տվյալ դասընթացի ընթացքում, տվյալ րոպեին, տվյալ ժամին եւ այդ ամեն ինչը միանշանակ պայմանավորվում է երեխայի դիրքով եւ յուրաքանչյուր ուսուցիչ, երբ որ մտնում է դասարան, պետք է կրի այդ պատասխանատվությունը երեխայի դիրքի ապահովման եւ ճիշտ դիրքի վերահասման համար ամբողջ դասապրոցեսի ընթացքում սա կարևորագույն նախապայման է, որովհետեւ միայն ճիշտ կեցվածքի դիրքում երեխան կարող է մասնակցություն ունենալ դասընթացի, եթե անգամ այդ դասընթացին նրա մասնակցությունը լիարժեք չէ։ Խոսեցինք հարմարանքների մասին, այստեղ դուք կարող եք տեսնել ինչ-որ օրինակներ եւ որ նման բաները էրգոթերապիստը խորհուրդ է տալի, դրանք կարելի է գնել, դրանք կարելի է ինքնուրույն պատրաստել եւ սա իհարկե յուրաքանչյուր այս օրինակը, որը դուք ստեղ տեսնում եք, կապված է երեխայի խնդրից։ Այսինքն այն նախնական գնահատումը, որը որ մենք կարող ենք եւ պետք է իրականացնենք, մեզ տալիս է բավականաչափ տեղեկատվություն հասկանալու համար, թե կոնկրետ ինչպիսի հարմարանք է անհրաժեշտ երեխայի օրինակ գրիչը նրան մատչելի դարձնելու համար։ Նախ պետք է հստակ պատկերացնել եւ հասկանալ, որ դասասենյակների հարմարավետությունը, ուսումնական գործընթացին նպաստող եւ խանգարող գործոնները, դասասենյակի լուսավորվածությունը, աղմուկի առկայությունը, աշակերտների քանակը տվյալ դասարանում, նոր աշակերտներ ներգրավելու հնարավորությունը, այդ բոլորը միջավայրային գործոններ են, որոնք որ ունեն գնահատման կարիք։ Ինչպես նաև դասասենյակի տեղակայությունը դպրոցում, հասանելիությունը տարբեր այլ միջավայրերի, ինչպես օրինակ սպորտադահլիճը, ճաշարանը, խաղահրապարակը, զուգարանը, այս ամեն ինչը անհրաժեշտ է հաշվի առնել։ Ընդմիջումներում երեխաների տեղաշարժման եւ խաղային գործունեություններում նրանց ներգրավվածության հնարավորությունը։ Չկա որևէ մի օղակ դպրոցական կյանքի, որը որ պետք է մասնագետի ուշադրությունից վրիպի։ Եվ աջակցող մասնագետներ, ինչպես նաև ուսուցչի օգնականները եւ ուսուցիչները պետք է այս ուղղությամբ շարժվեն, պետք է եւս հաշվի առնեն, որ երեխան գտնվում է ոչ միայն ֆիզիկապես դպրոցում, այլ նաև սոցիալապես նա գտնվում է դպրոցում եւ դպրոցը նրա համար ներառման
սոցիալական շփման, սոցիալական արտահայտման եւ ոչ միայն ակադեմիական գիտելիքներ ստանալու միջավայր է։ Շատ ժամանակ այն երեխաները, ում հետ որ մենք աշխատում ենք, մենք պետք է հիշենք, որ միգուցե մենք չկարողանանք ապահովել դրանց ակադեմիական գիտելիքները, պատշաճ մակարդակը, որը որ մենք ունենայինք, բայց որպես մասնագետներ եւ անկախ նրանից, թե մենք ինչ մասնագետ ենք, հա, լոգոպեդ ենք, հատուկ մանկավարժ ենք, էրգոթերապիստ ենք, չգիտեմ, սոցաշխատող ենք, հոգեբան ենք, մենք պետք է երեխային հնարավորություն ընձեռնենք մաքսիմալ անկախ ապրելու։ Մենք պետք է երեխային սովորեցնենք ինքնախնամքի տարրական հմտություններ։ Եվ եթե դա լիարժեք հնարավոր չի սովորեցնել երեխային, մենք գոնե պետք է մինիմումի հասցնենք այն աջակցությունը եւ այն օգնությունը, որը որ երեխային տրամադրվում է թե տանը ծնողի կողմից եւ թե դպրոցական միջավայրում այլ մասնագետների կողմից։ Առանձնացնել նաև գրենական պարագաների, գրիչ, մատիտ, կանոն, մկրատ, համապատասխանության կարևորությունը սովորողի անհատական ֆիզիկական կարիքների, որը եւս էրգոթերապիստից պահանջում է համապատասխան չափագրություն, վերլուծություն գործողությունների, այդ ցուցամատ, բութ, միջնամատ, բութ, այդ բոլոր համագործակցային կապերը ես կուզենայի, որ մենք առանձին ձեզ հետ մի դասընթացի շրջանակներում խոսենք այդ բռնելու հմտության մասին, որը որ կարծում եմ ձեզ հետաքրքիր կլինի, բայց այսօր կարծես թե չենք կարող դրան անդրադառնալ։ Եվ իհարկե կարևոր է, որպեսզի ներառական կրթություն իրականացնող հաստատությունները հնարավորինս հաստատություններում հնարավորինս հասանելի լինեն տարաբնույթ սահմանափակումներ, հա, զարգացման խնդիրներ ունեցող սովորիկների կարիքներին համապատասխան շինությունների, թեքահարթակների, աստիճանների, մոտ բազրիկների եւ սարքավորումների մեխանիզացված դռների եւ վերելակների առկայությունը, դասասենյակների եւ նրանցում առկա գույքի հնարավորինս ճիշտ գրագետ տեղակայումը, որպեսզի տեղաշարժվող աշակերտները կարողանան ազատ եւ ապահով տեղաշարժվել ամբասալյակով եւ կարողանան դիրքի եւ հնարավոր լինի իրականացնել երեխայի դիրքի փոփոխություն, հնարավոր լինի անհրաժեշտության դեպքում նստել նստարանին եւ ներգրավել տարաբնույթ խմբային աշխատանքներում, այսինքն որևէ մի կերպ այդ միջավայրը խոչընդոտ չհանդիսանա երեխայի համար որպես լիարժեք դասապրոցեսին ներգրավող անդամ։ Իհարկե պետք է հաշվի առնել դասասենյակում աշակերտներին անհրաժեշտ պարագաները, դա խոսեցինք, որոնք որ պետք է լինեն համապատասխան բարձրության վրա եւ հասանելի լինեն եւ առանձնահատուկ ուշադրության եւս մեկ անգամ ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, պետք է առանձնացնել երեխայի դիրքին։ Խնդրում եմ որպես աջակցող մասնագետներ հիշեք, որ դա կարևորագույն նախապայմանն է։ Պետք չէ վստահ լինել, որ եթե երեխան օրինակ ատեդոիդ տիպի մանկական ուղեղային կաթված ունի եւ մկանային համակարգը թույլ է եւ երեխան միշտ գտնվում է կրացած վիճակում եւ գլուխը չի բարձրացնում հետևելու համար դասապրոցեսին, երբևիցե պետք չէ ասել, որ նա լսում է։ Ոչ, երեխան պետք է անպայմանորեն ունենա այդ վիզուալ տեսողական կոնտակտը դասապրոցեսի ուսուցչի եւ իհարկե իր դասընկերների հետ։ Մասնագիտության մեջ կարևոր նշանակություն ունեն նաեւ թերապևտիկ խաղերը, խաղալիքները, այստեղ շատ ընդհանուր բաներ են, ընդհանուր եզրույթներ իրականացում են իհարկե հատուկ մանկավարժի հետ, բայց էրգոթերապիստ եւ հատուկ մանկավարժը այլ նպատակներ են հետապնդում։ Որպեսզի մի քիչ հստակ պատկերացնենք, հա, որն է էրգոթերապիստի նպատակը, ես մի ֆիզիոթերապիայի հետ համեմատություն բերեմ, հա, եթե ֆիզիոթերապիստը սովորեցնում է իր այցելուին քայլել, էրգոթերապիստը սովորեցնում է պարել։ Այսինքն այս մասնագիտության մեջ մենք միշտ մեզ հարց ենք տալիս, ինչ եւ ինչի համար։ Տվյալ այցելուն, եթե ներգրավում է այս կամ այն գործողության մեջ,
ինչի համար է նա ներգրավում եւ ինչի համար է դա կարեւոր։ Դա շատ կարեւոր պահ է, որպեսզի մասնագետը կարողանա հասկանալ, թե ինչպիսի միջամտություն էրգոթերապևտիկ պետք է կազմակերպի երեխայի համար։ Եթե մենք երեխայի հետ կազմակերպում ենք նմանատիպ խաղեր, հա, որը որ դուք հիմա տեսնում եք, որոնք որ եւ մանր մոտորիկայի զարգացման համար են, եւ ճանաչողական գործունեության համար են, մեզ համար դա անպայմանորեն կապված է որևէ մի կենսագործունեության հետ, որը որ երեխան պետք է իրականացնի, այսինքն գդալը բռնելու, գրիչը բռնելու, հագնվելու, կոճակը կոճկելու, չգիտեմ, այլ գործողություններ իրականացնելու հետ։ Այսինքն այս ամեն ինչը որպես այդպիսի միջոց է, որը որ զարգացնում է այն հմտությունը, որը որ մեր առջև դրված է որպես նպատակ։ Հիմա մի փոքր էլ ուզում եմ խոսեմ գրավոր գործընթացի մասին, հա, որովհետև շատ հարցեր ունեիք կապված դրա հետ։ Բոլորս գիտենք, որ գրավոր գործընթացը որպես այդպիսին դա բարդ եւ համակցված հոգեֆիզիոլոգիական գործունեություն է, որին մասնակցում են տարբեր վերլուծիչներ, հա, ապահովելով եւ այդ վերլուծիչները ապահովում են միասնական գործողությունների կատարումը, միավորելով տեսողական հմտությունը, ձեռքի նպատակաուղղված շարժումները, մանր մոտորիկայի համապատասխան գործողությունները, գրիչը բռնելու ունակությունները, տառերը պատկերացնելու, գրելու, տպելու, արտատպելու ունակությունը եւ իհարկե մարմնի դիրքը։ Այսինքն շատ բարդ, շատ կոմպլեքս գործողություններ են, որոնք որ ապահովում են ընդամենը մի գործառույթ, գրելու գործառույթը։ Այն երեխայի ուսումնառության առաջընթացը գնահատելու եւ զարգացման գործընթացի կարծես թե կարևորագույն նախապայմանը։ Որովհետեւ շատ հաճախ խնդրեմ ձեր Նաիրա, շնորհակալություն։ Քանի որ ուսուցիչները շատ հաճախ ուշադրություն են դարձնում հատկապես գրավոր հմտություններին եւ երեխային գնահատում են իրականացնում, հա, արդեն ակադեմիական գիտելիքների գնահատում են իրականացնում։ Եվ դրանով են հենց պայմանավորված այն հարցերի մեծամասամբ ներկայացվող հարցադրումները, որոնք որ դուք տվել եք կապված գրավոր խոսքի հետ։ Այստեղ կարող եմ ասել, որ էրգոթերապիստները կարող են գնահատել գրավոր հմտությունները երեխաների եւ դրա իրականացման համար հիմք հանդիսացող լեզվական գործառույթները պետք է եւս գնահատվեն։ Գրավոր գործընթացին յուրահատուկ օպերացիաների հաջորդականությունը, մկանային ուժը, նախորդ շարժումը հաջորդ շարժման վերածելու կարողությունը, կոորդինացիան, շարժումների ղեկավարումը եւ կարող են առաջադրել մի շարք տնային առաջադրանքներ բարելավելու համար երեխայի գրավոր հմտությունները։ Այսինքն այստեղ եւս կոմպլեքս է դիտարկվում եւ եւս ինչպես ես մի քանի սլայդ առաջ ասեցի եւ նշեցի, եւս կարեւոր է այդ վերլուծությունը, որպեսզի հասկանանք, թե այս վերը թվարկածից կոնկրետ որտեղ է երեխայի խնդիրը։ Այսօր մենք եթե փորձենք վերլուծենք սահմանափակումները երեխաների, առավել հանդիպում են մեզ մոտ գրավոր գործընթացի խնդիրները դասաժամի եւ քննությունների ժամանակ, այս խնդիրներն են հանդիպում, դպրոցական նստարանին նստելու անհարմարությունը, հատկապես այն երեխաների համար, որոնք որ անվասայլակով են տեղաշարժվում եւ այդ բարձրությունը, եթե երեխան դասի ժամանակ մնում է անվասայլակի մեջ, հա բարձրությունը սեղանի եւ անվասայլակի շատ հաճախ չի համապատասխանում, որը որ խոչընդոտում է երեխայի ներգրավվածությունը գրելու գործընթացում, լաբորատոր դասերին մասնակցելու դժվարությունը, քանի որ լաբորատոր սեղանները շատ ժամանակ նախատեսված չեն տեղաշարժման խնդիրներ ունեցող երեխաների համար եւ ուստի դժվար հասանելի են, եւ դպրոցի այն տարածքները, որոնք հասանելի չեն երեխաների համար, բայց սակայն անհրաժեշտ է ապահովել այդ մատչելիությունը եւ հասանելիությունը, դե միջև դպրոց գալը իհարկե դա տրանսպորտային խնդիրներն են, դպրոցի մուտքն է, դպրոցում տեղաշարժն է եւ այլն եւ այլն։
Եվ այս տեսակետից ինչ կարող է առաջարկել էրգոթերապիստը, դա հնարավորության սահմաններում երեխային տեղափոխել դասարան տեղափոխելու համար, ընտրել առավել հարմար դասարան եւ ապահովել երեխայի տեղաշարժը աստիճաններով, հա, դա այդ տարբեր հարմարությունները ես արդեն նշեցի, պետք է ձևափոխել նստարանը երեխայի հասակին եւ անվասալակին համապատասխան, հատկացնել հավելյալ ժամանակ, իհարկե առաջադրանքը կատարելու համար չպահանջել երեխաներից նույն ժամանակում ավարտել աշխատանքը, ինչպես կավարտեին նրանց դասընկերները, տրամադրել հարմարեցված գրենական պիտույքներ, գրիչ, մատիտ, մկրատ, տրամադրել համապատասխան խորհրդատվություն կապված երեխայի տվյալ խնդրի հետ, ինչպես ուսուցչի օգնականին, այնպես է ծնողին, եւ նմանատիպ այլ մոտեցումներ։ Եվս մեկ անգամ ուզում եմ ասել, որ չկան այնպիսի ունիվերսալ մոտեցումներ, հա, իհարկե մենք գիտենք, մեզ ծանոթ է այդ ունիվերսալ դիզայն հասկացողությունը, հա, որը որ իհարկե պետք է եւ անպայմանորեն կարևոր է դրա կիրառությունը յուրաքանչյուր ոչ միայն դպրոցում, այլ նաեւ կրթական միջավայրում, բայց եւ այդպես կարծում եմ, որ անհատական մոտեցումը, հա, ինչպես անհատական ուսումնական պլանն է, այդ անհատական ուսումնական պլանի մեջ պետք է անպայմանորեն հաշվի առնել կամ մակապի մեջ, չգիտեմ, պետք է անպայմանորեն առնել այն հարմարանքները, որոնք որ պարտադիր են տվյալ երեխայի ուսումնական գործընթացը մատչելի դարձնելու համար, որն իր հերթին ապահովում է երեխայի ակադեմիական գիտելիքների պատշաճ մակարդակը եւ սոցիալիզացիան, ինչը որ շատ կարեւոր է եւ մասնակցությունը դպրոցական կյանքում։ Երևի թե ես այստեղ, հա, մի փոքր էլ կանրադառնամ, թե ինչպիսի ուղղվածություն ունի էրգոթերապիստի մասնագիտական գործունեությունը, դա նախ եւ առաջ ապահովել մարմնի հարմար դիրքը անհրաժեշտ տարածության մեջ, անպայմանորեն ուշադրություն դարձնելով, որպեսզի երեխան կարողանա կառավարի գլխի դիրքը եւ գրավոր գործընթացի յուրահատուկ ձեռքերի նպատակաուղղված շարժումների իրականացումը իրականացումը պատշաճ կերպ կարողանա կատարել, ստուգել մկանային ուժի կիրառման եւ լարվածության մակարդակը, գնահատել եւ վերլուծել մանր մոտորիկայի դրսևորումների խնդիրները, հատկապես գրիչը կամ այլ գրենական պարագան բռնելու եւ գրելու ժամանակ եւ առաջարկել համապատասխան անհատական հարմարանքներ, հստակեցնել տեսողատարածական գնոզիսի եւ ընկալման համար անհրաժեշտ աջակցությունը, դա տառերի, թվերի, ձևի առավել դյուրացման նպատակով, որպեսզի բազմամասնագիտական թիմը որպեսզի եւ իրազեկել այդ ամենի մասին բազմամասնագիտական թիմի անդամներին եւ որպես բազմամասնագիտական թիմի անդամ աջակցել համապատասխան ռազմավարության ընտրության եւ կիրառման գործընթացում, առաջարկել տնային այնպիսի հանձնարարություններ, վարժություններ, որոնք կնպաստեն երեխայի գրավոր գործընթացի առավել բարձր տիրապետելուն եւ դրան իրազեկ դարձնել նաեւ ծնողներին եւ իհարկե երեխաները, որոնք որ ունենում են բռնելու դժվարություններ, առաջարկել տարբեր հարմարանքներ կապված թե ինչպիսի բռնելու դժվարություններ ունի երեխան։ Իսկ բռները դուք գիտեք տարբեր է, դա պինցետաձև է, մկրատաձև է եւ այլն, դրա մասին ես շատ կուզենամ, որ մենք առանձին խոսենք եւ փորձենք ավելի ակտիվ, ես կփորձեմ ավելի ակտիվ պատասխանել ձեր հարցադրումներին կապված ավելի նեղ ուղղվածության հետ, հա, գրելու գործընթացի հետ կապված եւ հարմարանքների տրամադրման հետ կապված։ Հիմա ես կուզենայի, որ մենք մի 10-15 րոպե տրամադրենք հարցերին, պատասխաններին, քննարկումներին, դիտարկումներին, դիտողություններին եւ հաշվի առնելով այն, որ աշխատանքային օր է, բոլորս հոգնած ենք եւ բոլորս վերջապես ուզում ենք գոնե մի քիչ հանգստանալ, եկեք ավելի արագ դա անենք եւ այսօրվա մեր հանդիպումը համարենք ավարտված։ Ինչպիսի հարցեր ունենք, դիտողություններ, դիտարկումներ։
Շատ բարդ աշխատանք է, ինչպես ես հասկացա, պատասխանատու եւ ինչ որտեղ էլ մի քիչ բժշկության հետ կապ ունեցող։ Այո, Իսկ մերսումները դրանք նույնպես մտնում են էրգոթերապիայի շրջանակում, թե ոչ։ ինչ մերսումներ դուք նկատի ունեք։ Ես մի անգամ լսել եմ, որ DCP-ի դեպքում երեխայի մատները մերսում են, ինչ որ հատուկ տեխնիկայով, որին ես այդպես ծանոթ չեմ կարող էլի մանրամասնել, ուղղակի ես այնպես հասկացա, որ դա էրգոթերապիայի ինչ որ մի մասնիկ է կազմում։ Այո, այո, Նվարդ ջան, դուք շատ ճիշտ եք հասկացել, շատ լավ է, որ դուք նշեցիք DCP-ի ժամանակ, էրգոթերապիստը մերսող չի, բայց էրգոթերապիստը մերսման մեթոդը կիրառում է երեխայի մկանային լարվածությունը թույլատնելու համար։ Մասնագիտության մեջ բավականին լայն կիրառություն ունի, հատկապես երբ որ մենք աշխատում ենք մանկական ուղեղային կաթված ունեցող երեխաների հետ, մանկական աշխատանքային, որը համապատասխան բանալի կետերը եւ մերսման համապատասխան տեխնիկաները կիրառելով Աննա Մեկի միկրոֆոնը միացրած, ահա ոնց որ անջաց։ Եվ դա թույլ է տալիս, որպեսզի, այսինքն նախապատրաստական, որպեսզի կարողանա աշխատել հետագայում նպատակի շուրջ, այդ մերսումները բավականին լայն կիրառվում են եւ ոչ միայն մանկական ուղեղային կաթվածով, այլ նաեւ ինսուլտով հիվանդների մոտ է շատ լայն տարածված այդ մերսումները եւ մի խոսքով Շատ շնորհակալություն Նվարդ ջան ձեր հարցի համար։ Ձեզ շնորհակալություն պատասխանելու համար։ Էլ ում ինչ է հետաքրքրում։ Ներեցեք, իսկ այն հարցերը, որոնք մենք նախապես հղել էինք, դրան անդրադառնալու ենք, եթե ոչ ընթացիկ տանք։ Այսօր ես անդրադարձա մի մասին, Նվարդ ջան, դրա համար ես կարծում եմ, որ այն հարցերը, որոնք որ հիմնականում շատ գործնական էին, մեզ դրա համար հաջորդ հանդիպումն է պետք եւ լիովին որ դուք չեք հրաժարվի, որ մենք եւս մի հանդիպում ունենանք, որտեղ որ ավելի գործնական կանրադառնանք առաջադրանքներին, վարժություններին, կքննարկենք դեպքերը, որը որ ձեզ համար մտահոգի չեն կամ կուզենայիք ավելի շատ ինֆորմացիա ստանայիք նրանց մասին։ Եթե դուք դեմ չեք, բայց եթե ունեք հրատապ հարցեր, իհարկե մենք հիմա կանդրադառնանք եւ այդ հարցերին։ Եթե լինելու է երկրորդ հանդիպումը, այդ դեպքում կսպասենք երկրորդ հանդիպմանը, դեպքերի քննարկումը շատ լավ գաղափար է։ Կարծում եմ շատերը այդ տարբերակին կողմ կլինեն։ Այո, ես էլ եմ այդպես կարծում, դրա համար, քանի որ ես չուզեցա միանգամից անդրադառնալ այս ձեր հարցերին, որովհետև իմ համար շատ կարևոր էր, որ ձեզանից յուրաքանչյուրը քիչ թե շատ լիարժեք պատկերացում ունենա մասնագիտության մասին։ Որովհետև ստանալով ձեր հարցերը ես հասկացա, որ այն ամենը, ինչը որ դուք ներկայացրել եք, միայն հենաշարժողական ոլորտին է վերաբերվում, միայն հարմարություններին, գրելու գործընթացին, բայց ես անպայմանորեն ուզեցա ձեր ուշադրությունը հրավիրել, որ էրգոթերապիան ավելին է, քան զուտ այդ գործառույթներով զբաղվող մասնագիտություն։ Կներեք, իսկ կարող է գործնական հանդիպում լինի, հնարավոր լինի այդպիսի բան կազմակերպել։ Այո, իհարկե հնարավոր է։ Ես չգիտեմ ճիշտ ասած հնարավոր է դա անել ոչ առցանց, բայց ամենայն ոչ առցանց, հենց ոչ առցանց։ Ես կարծում եմ դա ավելի շատ Տիկին Օհանյանը կարողանա պատասխանի, բայց ես ինքս էլ պատրաստ եմ, որ մենք հանդիպենք ոչ առցանց եւ մի քիչ ավելի երկար ժամանակ ունենանք, որովհետեւ շատ որտեվ էրգոթերապիան այն մասնագիտություն է, որ այսպես առցանց
մի խոսքով արցանց ավելի ճիշտ կլիներ, էլի։ Ոչ, արցանց ավելի ճիշտ։ Երես ավելի ճիշտ։ Դե մենք կխոսենք Տիկին Օհանյանի հետ, կտեսնենք, եթե դա Էլի լավ կլիներ։ կարծում եմ, մենք դա կկազմակերպենք։ Շատ շնորհակալ կլինենք։ Շնորհակալություն։ Ձեզանից էլ եմ շնորհակալ։ Մի հարց, եթե կարելի է։ Այո։ Իսկ էրգոթերապիստը աշխատանք տանում է օրալ մոտորի հետ կապված։ Այո։ Կուզենայի մի փոքր այդ մասին խոսեք։ Տեսեք, ինչպես ես նշեցի, հա, այդ բոլոր այդ բոլոր նպատակները, որ մենք սահմանում ենք երեխայի հետ կապված, հա, դա շատ անհատական է։ Սովորաբար, եթե մենք նայենք աշխատանքը էրգոթերապիստի, սա էլի կանջատվի մի րոպե, կներեք։ Այս առումով բավականին լայն համագործակցություն ունի մասնագետը լոգոպեդի հետ։ Եվ այդ օրալ մոտոր ասվածը ինքը շատ ժամանակ կարող է խնդիրը ինքնին ի հայտ գա պայմանավորված երեխայի զգայական ինտեգրման խնդիրների հետ կապված։ Եվ այստեղ իսկ երբ որ որոշվում է պլանը, թե ինչպիսի գործողություններ պետք է կատարվի, անպայմանորեն պետք է հստակ տարաբաժանում լինի, թե ինչի վրա է աշխատելու լոգոպեդը եւ ինչի վրա է աշխատելու էրգոթերապիստը, հա։ Դա իհարկե բոլոր բնակավարներին է վերաբերվում, ես գիտեմ, որ դուք որպես աջակցող թիմի անդամներ հանդիպում եք այդ խնդիրներին, որոնք որ շատ ժամանակ յուրաքանչյուր մասնագետ կարծում է, թե դա իր կողմից կատարվող գործողությունն է, դա այն է, ինչ ինքը պետք է անի, բայց այնինչ անում է իր գոլեգան։ Այս տեսակետից դեպքի հետ կապված մենք հստակ ունենում ենք պատկերացում, թե ինչպիսի մեթոդներ, ինչպիսի աշխատանքային կառուցվածքներ պետք է կիրառի էրգոթերապիստը եւ ինչպիսին լոգոպեդը։ Օրինակ, եթե մենք աշխատում ենք մանկական ուղեղային կաթված ունեցող երեխայի հետ, որը ունի կլման ակտի պրոբլեմներ, որը ունի թքարտադրություն, այստեղ իհարկե էրգոթերապիստը աշխատում է թքարտադրության նվազեցման վրա, համապատասխան տեխնիկաների կիրառմամբ եւ այդ դրանով օգնում է նաեւ լոգոպեդին, որ նա կարողանա կատարի իր աշխատանքը։ Եվ տարբեր ստեղ մոտեցումներ կան, որոնք որ ես հիմա իհարկե հատ չեմ կարող նկարագրել, բայց եթե մենք ունենանք դեպքերի քննարկումներ, սիրով ես դրան կանդրադառնամ։ Չգիտեմ ինչքանով ես ձեր հարցի պատասխանը տվեցի։ Շնորհակալ եմ։ Ունենք էլի հարցեր։ Լավ, եթե չունենք, շնորհակալություն բոլորիդ մասնակցելու համար։ Ես կխոսեմ Տիկին Օհանյանի հետ եւ իրենք իհարկե ձեզ բոլորիդ կտեղեկացնեն թե մեր հաջորդ հանդիպման եւ թե վերջինիս առցանց կամ առերես լինելու վերաբերյալ, հա։ Տիկին Օհանյան, Շատ լավ կպայմանավորվենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Տեսություն ձեզ։ Տեսություն ձեզ։ Տեսություն։ Շնորհակալ տեսություն։